Բարի լույս սիրելիներս, մի աղքատ տղա դռնեդուր ընկնելով ապրանքներ էր վաճառում, որպեսզի կարողանար իր ուսման վարձը վճարել։ Մի օր շատ է դռնեդուր ընկնում, չարչարվում, սովածանում է եւ տեսնում որ իր մոտի այդ օրվա գումարը չի բավականացնում ուտելու կամ խմելու բան գնել եւ որոշում է որևէ մեկի դուռը թակել եւ ինչ որ բան խնդրել։ Երբ որ թակում է, մի կին դուռը բացում է, նրա մի բաժակ կաթ է տալիս։ Խմելուց հետո երիտասարդը հարցնում է. Ինչքան պիտի վճարեմ։ Կինը պատասխանում է ասելով. Մայրը սովորացրել է, որ բարության դիմաց ոչինչ չվերցնես։ Այդ դեպքում մեծ շնորհակալություն իմ սրտի խորքից, պատասխանում է տղան ու հեռանում։ Տարիներ անց այդ կինը ծանր հիվանդանում է եւ նրան տանում են քաղաքի լավագույն բժշկի մոտ, որ շտապ պետք է վիրահատեին։ Բայց քանի որ կինը աղքատ իր ամբողջ ունեցվածքը վաճառել էր դեղերի վրա, ոչինչ չուներ վճարելու։ Երբ վիրահատությունը վերջանում է, բժիշկը գալիս է թղթի վրա գրում է. ամբողջությամբ փակված է մեկ բաժակ կաթով։ Տեսնում եք ինչպիսի գեղեցիկ օրինակ է, երբ որ բարությունը վերադառնում է քեզ։ Մեր կյանքի մեջ այսօր բարությունը շատ է պակասում, սիրելիներ։ Այսօր մարդը սովոր է ամեն ինչ մեն իր եւ իր սիրելին համար անել։ Երբ որ նույնիսկ աղքատին տեսնում ենք, շատ հաճախ էլ չուզենալով ենք ողորմությունում բարություն կատարում։ Կամ երբ որ ուզում ենք ինչ-որ մի բան էլ տալ, մեր հակածը կամ մեր ավելորդը տալիս ենք մեկ ուրիշին։ Բայց երբ որ գա պահը, որ մենք նորը գնենք ու տանք, մենք հրաժարվում ենք ասելով, որ չունենք, ինչ էլ որ ունենք, մեզ համար է։ Այն ինչ որ դու այսօր անում ես, վաղ անպայման պիտի քեզ վերադառնա։ Սուրբերը մեզ սովորացնեն, որ քո ձեռքի բարի գործերը բաց թող, նրանք չեն վերադառնում քո կյանքի մեջ, այդպես, բայց վերադառնում են անտեսանելի։ Այն ինչ որ դու այսօր անում ես, Աստված քեզ վաղը պիտի ավելիով վերադարձնի։ Այն ինչ որ դու այսօր անում ես, այդ բարությամբ նաև դու ինքդ ես ազնվանում, որովհետև բարությունը երբեք բռունցներ չունի, բարությունը երբեք միայն իր մասին չի մտածում, եւ բարությամբ է որ աշխարհը կարող ենք փոխել, որովհետև չարությունը մի օր պիտի վերջանա, բայց բարությունը, որ մարդու խղճով է, արդարությամբ ազնվությամբ անպայման պիտի հաղթանակի ու վերադառնա քեզ։